acest adică în internet. Pare o dolori, va prea trece. Și n-aș dorea ca le vor rătune de ca să fie mai bine apere. De voire, s-a dat vei dar o cuțea nu a parcat a compătuța mei de mai hai să parte. E de fi în afară costațele, voreți că mai eu, e handi bun dumena. Este că încerc de fina oameni să ne încărățini în ce e nici de ca să nu mă vorba cuțea nu a parcat în jumă, nici pe făcuțiune de la noi bine la rucea parcă nu a parcat. Pentru a cât e mai perea de real parcără, am copii că plâng meti jamanac, Noriți bare, te surahem, te sofcine, eu arăt ce face în aharțiunul. Ies șat carci kerpov când e casnăm, e tocă pata schanem de harțerin, asem vor, n-am handicum ne eli casma kerpeluen, vor ofete ais bare pohum, hamakar caine, baba cam barte. Ես վստահ եմ, որ անընդհատ հարցեր են առաջանալու, եւ մեզ համար շատ կարեւոր է, որ բարեփոխման մասին առավելագույնս թափանցիկ, պարզ, հասկանալի ձևով մենք անընդհատ տեղեկատվություն փոխանցենք. Ուրեմն այսպիսով պետք է ասեմ, որ ռազմավարությունը եւ առողջության ռազմավարությունը եւ համապարփակ կապահովագրության հայեցակարգը, կարելի ասել միասին երկու շաբաթվա ընթացքում ընդունվեցին, եւ մի կողմից մենք ռազմավարության մակարդակով փորձել ենք ամփոփել այն բոլոր հիմնական ուղղությունները, որոնք լինելու են առաջիկա մեր 5 տարիների տեսանդաշտում, եւ մենք պետք է իրագործենք այս բարեփոխումները, դա վերաբերում է առաջինը առողջության ոլորտին եւ առողջապահական համակարգի ոլորտին, այս երկու ինտեգրալ մասերով էլ մենք պետք է լուրջ աշխատանքներ կատարենք, որպիսի համակարգը պատրաստ լինի հենց ապահովագրական համակարգի ներդրմանը, ներդրումը սահուն լինի եւ ամենակարևորը գործի հանրային շահին համապատասխան։ Ուրեմն առաջիկայի եւ վերջին մեջ ուրեմն աշխատանքներն էլ հիմնականում ուղղված են իմ այս առաջիկա ներկայացվելիք երեք ուղություններով։ Առաջինը առողջության առաջնային օղակի, դա պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաներն են, դրանց որակի բարձրացմանը, այնտեղ մատուցվող ծառայությունների հասանելիության բարձրացմանը, եւ սա վերաբերվում է ինչպես շենքային պայմանների, ենթակառուցվածքների բարեփոխմանը, այնպես էլ ծառայությունների բովանդակության եւ որակի բարեփոխմանը, որովհետեւ փորձը ցույց է տալիս նաև այլ երկրների, որ ապահովագրական համակարգերը բարեհաջող գործում են, եթե առաջնային օղակը ունի այդ կարողությունները իր վրա վերցնելու հիմնական բերը մարդկանց առողջության մասին հոգ տանելու, պահպանելու, կանխարգելելու, և հիվանդանոցային օղակը մնում է այսպես ոչ միակ հասցեատերը մեր առողջական խնդիրների։ Ուստի ուզում եմ վստահեցնել, որ այս ոլորտը մեր առաջիկա տարիների ամենադինամիկ փոփոխվող ոլորտն է լինելու, սա վերաբերվում է նաև կապիտալ շինարարությունների կազմի փոփոխության, ասեմ, որ մինչև այս ընդհանրապես կապիտալ ծախսերը 90% ուղղվել են միայն հիվանդանոցային օղակի բարեփոխումներին, ինչը իհարկե իր արգումենտը ունի եւ ճիշտ է, եւ այս ծրագրի ավարտին երկու տարվա ընթացքում մենք արդեն կունենանք թե մարզային, թե քաղաքային ամբողջությամբ արդիականացված, հագեցված հիվանդանոցային օղակ, բայց կապիտալ ծախսերի փոխադրումը, ուղղությամբ փոխադրումը դեպի առաջնային օղակ այս տարվանից արդեն մեկնարկել է։ Մենք այս տարի կունենանք 5 պոլիկլինիկաների վերանորոգում եւ վերազինում, բացի դրանից 20 ամբուլատորիաների, գյուղական ամբուլատորիաների ամբողջական եւս հիմնականում նոր կառուցվող շենքեր են լինելու եւ արդիականացում։ Բացի սրանից իրականացվում են նաև այլ, այսպես դոնոր կազմակերպությունների հովանավորությամբ ուրեմն շինարարություններ, օրինակ համահայկական միության աջակցությամբ մենք արդեն իսկ 3 ամբուլատորիաների նախագծման ու շինարարության աշխատանքներ ենք սկսել։ Երևան քաղաքը առանձին իր բյուջեի շրջանակներում է պլանավորում մեծամասշտաբ
վերանորոգումներ, վերազինումներ, ինչը այսպես համակարգային մեզ պետք է բերի ինչ-որ մի ելակետային արդեն բավարար պայմանների։ Հաջորդը ծառայությունների որակն է, որ մեծ ուշադրություն ենք դարձնելու։ Դա վերաբերվում է բժշկական ծառայությունների լիցենզավորման պահանջների խստացմանը, դրանց ներդաշնակեցմանը և միօրինականացմանը։ Բացի դրանից վերաբերվում է նաև մասնագիտական կարողությունների ևս նկատմամբ պահանջների խստացմանը։ 2023 թվականի հունվարի 1-ից արդեն գործում է հավաստագրման ինստիտուտը և մեր բժիշկները պարտավոր են շարունակական մասնագիտական զարգացման շրջանակներում 5 տարվա ընթացքում անընդհատ հավաքել կրեդիտներ, մասնակցել դասընթացների, վերապատրաստել, թարմացնել իրենց գիտելիքներն ու հմտությունները, և սա արդեն ներդրված համակարգ է, որը սկսելու է ուրեմն 5 տարվա ցիկլով անընդհատ գործել։ Բացի դրանից ներդրվելու է մասնագետների լիցենզավորման ինստիտուտը բժիշկների, որը շատ կարևոր մի ինստիտուտ է, տարիներ առաջ այն ուրեմն ընդհատվեց, և մենք շատ լուրջ խնդիրներ ենք ունենում, թե էթիկական, թե բժշկական սխալների, թե բժշկների հմտությունների հետ կապված, և մասնագետների լիցենզավորումը այն ինստիտուտն է, որը երաշխավորում է որոշակի վերահսկողություն մեր մասնագետների գիտելիքների, հմտությունների և էթիկական նորմերի նկատմամբ ուշադրությունը։ Հիմա անցնեմ արդեն ավելի ապահովագրությանը։ Ինչու եմ սա նշում անպայման այս նախաբանը, որովհետև վստահ եմ, որ հարցերի մեծ մասը հենց նրան է վերաբերվում, արդյոք համակարգը պատրաստ է և կարող է նման մեծ դիմելյության կամ պետության կողմից և մարդկանց կողմից վճարների ճիշտ կառավարման արդյունքում ունենալ կայուն գործող ուրեմն համակարգ։ Ուստի որակի ենթակառուցվածքների լիցենզավորման պայմանների առաջնային օղակի փոփոխությունները, դրա համար նորից ես ընդգծում եմ և շեշտադրում եմ, որ այս բոլոր բարեփոխումները զուգահեռ իրականացվելու են, որպեսզի մենք, երբ որ արդեն համապարփակ և պարտադիր համակարգը սկսի գործել, մենք ունենանք բավարար այդ արդեն կառուցված դաշտը։ Համապարփակ ապահովագրության համակարգը ներդրվել է փուլային ուրեմն եղանակով 2024 թվականից, մենք այս տարի ունենալու ենք մեծ նախապատրաստական աշխատանքների մի փուլ, 2024 թվականից մեր բոլոր պետական պատվերի շահառուների համար կսկսի գործել արդեն ապահովագրական համակարգը, մենք ունենանք միասնական, առանց աղճատված շահառուների խումբ, ծառայությունների քանակ, շրջանակ, տարբերակված առանց մոտեցումների մեկ ապահովագրական փաթեթ պետության կողմից ապահովագրված շահառուների համար, այսինքն առաջին փուլով այս էտապը կանցնենք, 2020 և կսկսի արդեն գործել կամավոր ապահովագրման համակարգ, այսինքն այն քաղաքացին, որը կուզի կամավոր միանա այս համակարգին, ամսական վճարումների միջոցով կարող է ներգրավել և պետությունն էլ կսկսի միջին աշխատավարձի ցածր եկամուտներ ունեցողների համար նաև սուբսիդավորման ուրեմն համակարգներ դնել։ 2025 թվականից պետության կողմից կապահովագրվեն թոշակառուները, սա կարծում եմ շատ կարևոր և բոլորիս հուզող հարցերից մեկն է, որովհետև մեր հիմնական նաև շահառուները, ովքեր որ հաշմանդամ չեն, որևէ ուրեմն խմբի չեն պատկանում, բայց թոշակառու են, իսկապես ունեն լուրջ խնդիրներ հասանելիության բժշկական ծառայությունների, և պետությունը իր վրա կվերցնի թոշակառուների ապահովագրման այս կարևոր մասը։ Կամավոր ապահովագրություն այս բոլոր տարիների ընթացքում կգործի և բաց կլինի մեր քաղաքացիների համար։ 26 թվականին ուրեմն կամփոփենք բոլոր այն կամավոր ապահովագրվողների այդ խումբը, և 27 թվականից արդեն կգործի համապարփակ պարտադիր բոլորի համար։ Այսքանը, արդեն խնդրեմ հարցեր, փորձեմ հերթով պատասխանել։ Մասնագետը և նշում է, որ դա այսօր որքանով արդյունքի պատրաստ դարա,
ապահովագրական համապարփակը այս ծրագիրը ներդնելը, ապա ավելով նաև մեր առողջապահական համակարգը, որը դիտեն բազմաթիվ խնդիրներ ունի, արդյոք հաշվի են հազնվելու քաղաքացիների եկամուտները, եթե փուլային տարբերակը և կամավորների ընդհանուր քանակը, և ախոս անգամ մի հարցի պատասխան նշեցիք, որ ընդհանուր է փաթեթի արժեքը, հիմնական հարցը ինչքան է լինելու այս ումը փաթեթը ընդհանուր, դեղը հավելարձով դրա մեջ լատում են Տեսեք, ընդհանրապես աշխարհի բոլոր երկրների առողջապահական համակարգերը մշտապես ունենում են խնդիրներ, զարգացման ընթացքներ, համակարգերի փոփոխություններ և չենք կարող սպասել ինչ-որ մի իդեալական համակարգի, որպիսի ապահովենք այս ապահովագրական համակարգի ներդրումը։ Ինչու՞, որովհետև մեկը մյուսի հետ շատ փոխկապակցված են։ Եթե մենք չունենք կայուն կանխավճարային մեխանիզմ ֆինանսավորման համակարգի, ապա նաև համակարգի զարգացումն է հարցականի տակ դրվում և հասանելիությունն է խնդիր լինում։ Մենք մշտապես բախվում ենք այն հարցին, որ մարդը ունի որոշակի բժշկական ծառայության կարիք և չունի գումար այդ պահին վճարելու այդ ծառայությունը ստանալու։ Եվ շատ դեպքերում հետաձգում է այնքան, մինչև վիճակը այնքան է սրվում, որ դառնում է շատ ավելի ծախսատար, շատ ավելի անհետաձգելի և երբեմն առողջացման նաև շանսերը իջնում են և դառնում են դժվար հասանելի։ Ուստի, ինչպես ասեցի, մենք զուգահեռ պետք է աշխատենք համակարգի ուժեղացման, համակարգի վերափոխման և իհարկե ապահովագրական համակարգի ներդրման։ Սա երկու զուգահեռ գործընթացներ են։ Դրա համար էլ մենք չընտրեցինք մեկանգամյա ներդրումը, այսինքն նախկինում մենք քննարկում ենք այդ տարբերակը, որպեսզի նաև բոլորի առողջական ռիսկերը բերելու մեկ զամբյուղի մեջ դա իջեցնում է ապահովագրական ընդհանուր առմամբ ծախսերը, որպեսզի համակարգը պատրաստենք աստիճանական և այդ անցումը սահուն լինի, մենք նախընտրեցինք փուլային տարբերակը։ Ուստի այո, համակարգը պատրաստ է լինելու և այդ պրոցեսը նոր չի մեկնարկելու, մենք այդ պրոցեսով հիմա էլ ընդհանում ենք, որպեսզի կայուն ձևով մենք անցում կատարենք վճարման այս սխեմային։ Փաթեթի հիմա անդրադառնամ փաթեթի արժեքին։ Մենք չենք ունենալու եկամտից կախված վճարային համակարգ, այսինքն փաթեթի արժեքը լինելու է կոնստանտ բոլորի համար նույնական, բայց դրանից պետության կողմից կատարվող սուբսիդավորման տոկոսները տարբեր են լինելու։ Ես արդեն իսկ նշել եմ, որ 2023 թվականի ընթացքում իրականացնել այն ակտուարական հաշվարկների, որոնց վրա մենք գրել ենք հայեցակարգը դրանց վերանայու, որովհետև երկու տարվա մեջ բավական բան է փոխվել գնային քաղաքականության մեջ, և մենք այս տարի այդ ամբողջ աշխատանքը իրականացնելու ենք և ունենալու ենք արդեն հստակ արժեք, մեկ փաթեթի արժեք։ Ինչ է մտնելու այս փաթեթի մեջ և արդյոք այն ամեն ինչ փակում է և այլն և այլն։ Այս փաթեթը լինելու է բավական ընդգրկուն, այն հիմնված է Հայաստանում հիվանդացության հիմնական բեռի վրա, դրանք սրտանոթային հիվանդություններն են, քաղցկեղն է, ընդհանուր առմամբ գունորագոյացություններն են, դիաբետն է եւ այլն եւ այլն եւ այլն։ Այո, դեղորայքը եւս ընդգրկվելու է փաթեթի մեջ եւ քիմիոթերապևտիկ դեղերը, որոնք այսպես հիմնական բեռն են հանդիսանում, եւ քրոնիկ հիվանդների դեղերը, որը եւս ֆինանսապես բավական ծանր է մեր քաղաքացիների համար, ընդգրկվելու են առողջապահական փաթեթի մեջ, այո, հասանելի են լինելու այս փաթեթի շրջանակներում։ Գիտեք, շատ պատճառներ կան, իհարկե միայն ֆինանսական հասանելիությունը չի, դա նաև գրագիտությունն է, դա նաև գուցե տրիվիալ բան ասեմ, բայց վախն է բժիշկներից, որովհետև մենք այսպես ոչ ճիշտ դաստիարակչական մեթոդներ էլ ունենք վախեցնելու բժիշկներով մեր երեխաներին, սա նշում եմ, բայց սա էլ է ինչ-որ պատճառ, հոգեբանական արգելք բժիշկի դիմելու ճիշտ ժամանակ, երբ որ դու վիճակդ այնքան չի սրվել, որ այլևս չես կարող չդիմել բժիշկի։
Բայց մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այո, ֆինանսական անհասանելիությունը հիմնական պատճառներից է, որ մարդիկ ճիշտ ժամանակ չեն դիմում բժիշկի։ Բացի դրանից ասացի, որ առաջնային օղակը պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաները ավելի հագեցած եւ ավելի բարե նպաստ պայմաններ պետք է ապահովեն, որ այդ առաջի կոնտակտը բժիշկների հետ լինի որակյալ, լավ պայմաններում եւ բավարարի մեր քաղաքացիների պահանջմունքներին։ Գիտեք, նաեւ մենք այդ հարցումների արդյունքները ուսումնասիրելով տեսնում ենք, որ հիմնական դժգոհությունները հենց այս ոլորտից են, եւ իզուր չի, որ մեր հենց ջանքերն ու ուշադրությունն են սևեռելու ենք այս ոլորտի վրա։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որ մեր կառավարությունը ոչ միայն երկար խոսեց այս ռեֆորմի մասին, երկար քննարկումներ իրականացրեց, այլ ունեցավ քաղաքական կամք ի վերջո ընդունելու հայեցակարգը։ Եվ այս հայեցակարգը, գիտեք, շատ այսպես ընդհանուր բաներ չեն, թեզեր չեն, թե ինչ կլինի, ինչ լավ կլինի, եթե այս համակարգում չգիտեմ ինչեր արվեն։ Դրանք շատ կոնկրետ քայլերի հաջորդականությամբ ծրագիր է այս կոնցեպտը, որտեղ ներառվել են թե պետության պարտավորությունները, որ տարիների ընթացքում ինչքան է մեծացնելու առողջապահության ուղղվող ծախսերը, որը կարևոր խոստում է եւ հիմք է հանդիսանում, որ համակարգը գործի, եւ այս առումով ես վստահ եմ եւ բոլոր մեր ջանքերը ներդնելու ենք, որ հայեցակարգը կյանքի կոչվի, եւ մենք այդ ուղղությամբ արդեն իսկ այսպես գործուն քայլերով առաջ ենք գնում։ Առաջիկայում նաեւ օրենքի նախագիծը պատրաստ կլինի, դա եւս կդրվի քանային քննարկման, եւ հետո ազգային ժողովում ուրեմն կուղարկենք ազգային ժողով, եւ այսպես քայլ առ քայլ պիտի առաջ գնանք։ Այո, մենք ունենք այսպես նվիրում եւ քաղաքական կամք եւ խոստում, որ այս համակարգը պետք է ներդրվի։ Ինչու? Որովհետեւ մեր քաղաքացիների դժգոհությունը, գիտեք, եւ կարիքները մեզ ստիպում են ուրեմն աչալուրջ լինելու եւ հասկանալու, որ այո, մարդիկ այս համակարգի կարիքը ունեն։ Հարցումները եւս դա ցույց են տալիս։ Անկախ որ դրել էին քանրային քննարկման իդրաֆտում վերջին անգամ, եւս 80%, եթե չեմ սխալվում, հավանության էր արժանացել։ Սոցիոլոգիական հարցումներն էլ են դրանք ցույց տալի։ Այո, մենք պետք է անենք ամեն ինչ, որ հաջողի համակարգը, սահուն լինի անցումը, որևէ համակարգ առանց սխալների կամ իդեալական չի լինում, եւ դա այն ընթացքում պետք է շտկումներով առաջ գնանք։ Այո, փաթեթը ներառելու է ինչպես սկրինինգային ծրագրերը, կանխարգելիչ միջոցառումները, տարեկան պարտադիր ուրեմն հետազոտությունները, այս ամբողջ ծավալը մտնելու է փաթեթի մեջ։ Դրանք ներառել են վիրահատական միջոցառումներ, օրինակ վերեմ, այս պահին մեզ շատ են դիմում, օրինակ սրտի բաց վիրահատությունների խնդրանքով, որը բավական թանկարժեք միջամտություն է, եւ եթե պետական պատվերի շահառու չես հանդիսանում, 2-3 միլիոն դրամ արժողությամբ վիրահատությունները ուղղակի անհասանելի են դառնում, կամ գնում են քանգանակությունների, բարեկամների միջոցով փորձում ենք, եւ մենք էլ ինչ որ աջակցություններով փորձում ենք այդ ծառայությունները հասանելի դարձնել։ Այս թանկարժեք ծառայությունները եւս հասանելի են լինելու ապահովագրական փաթեթի շրջանակներում։ Աշխատող եւ չաշխատող քաղաքացիների մասով ասեմ, որ քանի որ ապահովագրական վճարը կապված չի լինելու եկամտի չափի հետ, այն լինելու է հաստատագրված վճար, այսինքն տարեկան ինչ որ մի արժեք, որը բաժանվելու է ամսական վճարների վրա, եւ քաղաքացին պետք է դրա համար վճարի։ Աշխատող քաղաքացիների համար այդ վճարները արդեն կգանձվեն նրա հարկային գործակալի, այսինքն գործատուի կողմից։ Սա եւս ուրեմն կշարունակի այն
համակարգը գործել, երբ որ գործատուն ինքն է ցանկանում աշխատողի համար վճարել ապահովագրի վճարը, դա եւս լրիվ հնարավոր կլինի ուրեմն իրականացնել այս համակարգի շրջանակներում։ Իսկ այն քաղաքացիները, ովքեր որ ֆորմալ աշխատանք չունեն եւ շահառու չեն հանդիսանում, այսինքն հաշմանդամ չեն եւ փարոսի 28 բալից ավել չունեն, այսինքն այն խումբը չեն, որոնց համար պետությունը պիտի վճարի, ապա քաղաքացին ինքը պետք է ամսական վճարի իր ապահովագրական վճարի չափը։ Եթե քաղաքացին հայտարարագրի իր եկամուտները եւ հայտարարագրման արդյունքում պարզվի, որ նրա եկամուտները միջին աշխատավարձից ցածր են, ապա պետությունը կսուբսիդավորի նրա ապահովագրավճարի ինչ որ մի չափը։ Այո, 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 այո։ Տեսեք, խնդիրը լուծվել է, խնդիրներն են փոխվում, այսինքն իհայտ են գալիս նոր խնդիրներ, որոնք ևս լուծման կարիք ունեն։ Եվ պրոցեսը դինամիկ է։ Այո, նշել եմ, որ կա ընդհանուր առմամբ դեղորայքի շուկայում, միջազգային շուկայում որոշակի բարդություններ, արտադրական պրոցեսների խնդիրներ։ Մենք ուրեմն ականատես ենք, որ այս սեզոնին ձմեռվա ընթացքում թե եվրոպական, թե ամերիկյան Ամերիկայում բավական բարձր էր գրիպի հիվանդացության տոկոսները եւ Չինաստանում կովիդի համավարաներում դա գործական։ Մենք ժամանակ առ ժամանակ փոփոխելով ցանկերը, գնահատելով թե որ խմբի դեղորայքն են, որ ունենք դեֆիցիտներ, դրանց հետ կապված անհատական որոշումներ են կայացնում, ինչը օրենքի շրջանակներում որոշակի գործիքակազմ ունենք։ Բայց անդրադառնալով դեղորայքային ապահովության հարցին ապահովագրական համակարգում, կուզեմ ավելի այսպես լայն պատասխանել, մենք հիմա աշխատանքային խումբ ունենք, որը քննարկում է եւ մեխանիզմներ է վճարում, մշակում նաեւ որոշակի կենտրոնացված գնումների կատարման համար, որովհետեւ գիտեք, երբ որ պատվերները հատվածական են, փոքրիկ են, մենք այդ խնդիրը ունենում ենք օրինակ մարզային պոլիկլինիկաներում, ամբուլատորիաներում, անգամ Երևանում, որ չեն կայանում մրցույթները այդ փոքր չափականակների համար, եւ խնդիր է առաջանում, որ պացիենտների համար անհասանելի է դառնում այդ դեղորայքը։ Հիմա մենք մեխանիզմներ ենք մշակում, որ այդ կենտրոնական գնումների օգնությամբ կարողանանք ավելի լավ բանակցությունների եւ մրցույթների միջոցով ավելի շահեկան պայմաններով քանակներ ապահովենք մեր երկրում դեղորայքի համար։
Նախ առաջին հարցի մասով, ուրեմն նշեմ, որ այդ շորջանակը ծառայությունների, ինչպես ասացի, բավական լայն է ընդգրված. Այո, ապահովագրական համակարգը ամեն ինչ չի փակելու և չի էլ կարող, և մեզ համար կան առաջնային խնդիրներ, որ մենք պետք է լուծենք, և մեր տնտեսության զարգացման, երկրի զարգացմանը զուգընթաց, նաև պիտի ընդգրկենք նորանոր ծառայություններ. Բայց այս պահին Հայաստանում գործող ծառայությունների մեծամասնությունը ընդգրկված է ապահովագրական փաթեթի մեջ, անհրաժեշտ այդ ամբողջ շրջանակը։ Դրանք, ինչպես ասացի, վերաբերում են նաև թանկարժեք ուրեմն վիրահատություններին և միջամտություններին, դեղորայքային բուժմանը, հետազոտություններին։ Վերադառնալով գործելակարգերին, շատ ճիշտ և տեղին հարց եք բարձրացնում։ Այո, ապահովագրական համակարգերը կարող են կայուն լինել, եթե դրանք ստանդարտացված են, մոտեցումները բուժման նկատմամբ ստանդարտացված են։ Մենք ունենք բազմաթիվ ուղեցույցեր, որոնք որ մշակված են, որոնք որ գործում են և տարբեր հիվանդանոցների կողմից կիրառվում են, բայց ընդհանուր պարտադիր հետևելու որպես նորմատիվային ակտ, այո, ունենք բացեր։ Եվ այս տարի մեր առաջ խնդիր է դրված, որ մենք մոտավորապես 300 գործելակարգեր, որոնք որ փակում են ծառայությունների այսպես մեծ մասը, այս տարվա ընթացքում պետք է մշակենք, ներդնենք և դրանք արդեն ուրեմն դառնան գործելի և պարտադիր բժշկական կենտրոնների կողմից։ Գործելակարգերը դրանք ուղեցույցեր բավական հաստափորդ հաստատղթեր են, որոնք որ հիվանդի վարման ամբողջ ընթացքին են վերաբերվում, բայց դրանցից կան այսպես ծաղկակաղ արված կարևոր հետազոտությունների, բուժման սխեմաների հատված ալգորիթմային, որոնք գործելակարգերն են։ Եվ մենք ապահովելու ենք, որ համակարգի ներդրման ժամանակ ունենանք այդ բոլոր հիմնական ուղղությունների մասով մշակված, ներդրված գործելակարգեր, որ պացիենտը կգնա Գյումրու բժշկական կենտրոն, Մեղրի բժշկական կենտրոն, թե Երևանի որևէ բժշկական կենտրոն, նրա բուժման սխեման լինի նույնական։ Իհարկե շեղումներով ուղեցույցի, որովհետև Հայաստանում մենք ընտրել ենք այսպես պարտադիր ուղեցույցեր չենք սահմանում, մեկ ուղեցույցեր, այլ ընդունում ենք օրինակ եվրոպական ասոցիացիաների կողմից մշակված ամերիկյան դպրոցի, Հայաստանի մեր ասոցիացիաների կողմից ընդունված ուղեցույցերը։ Այո, այս տարվի այդ մեծամասամբ ամբողջ աշխատանքը մշակման, ներդրման կիրականացվի, 24-ից դրանք արդեն մաս կկազմեն պարտադիր հետևելու համար։ Դե, օրինակ բերեմ, այսօր էլ մեծամասամբ չի վճարվում թանկարժեք վիրահատությունները, բայց ինչ է, մի ծավալ փակում է պետական պատվերը, հիմա մեր նպատակ է, որ այդ պետական պատվերը վերածվի ապահովագրական փաթեթի ավելի լայն ծառայություններով, բայց այո, կմնա միշտ էլ, մենք ասում ենք, որ պլաստիկ վիրահատություններ կան, որոնք որ չեն փակվելու այս ապահովագրական փաթեթի շրջանակներում, դրանք կմնան, ինչպես այսօր է իրականացվում, վճարների հիման վրա։ Մենք գնալու ենք դեպի մաքսիմալ ծառայությունները փակելու, այսինքն երրորդ կարգի, թե առաջին կարգի, որովհետև հիմա էլ օրինակ կացկեղով հիվանդներ կան, որ կարգերից օգտվում են, բայց շատ տարբեր ծառայություններից չեն կարողանում օգտվել, երկար է դժգոհությունը։ Այո, կա այդ դժգոհությունը, կա նաև, գիտեք ինչ, խառնաշփոթը, նաև չարաշահումները, երբ որ մի շահառուների խմբին, մեկ այլ շահառուների խմբին շատ տարբեր են ծառայությունների փաթեթը, այդտեղ և պացիենտների համար բարդ է կողնորոշվել, ի վերջո պետությունը ինչ է փակում, և բժշկական կենտրոնների։ Մենք գնալու ենք այս ամբողջ պետական պատվերի շրջանակը հասանելի դարձնելու, այդ ապահովագրական փաթեթը հասանելի դարձնելու բոլորի համար, այդ թվում նաև երրորդ կարգի հաշմանդամների համար։ Մենք չենք պետական պատվերը նվազեցնելու մինչև երրորդ կարգի հաշմանդամների համար հասանելի ծառայություններին, այլ ապահովելու ենք ապահովագրական փաթեթը բոլոր այս շահառուների համար։ Մի հարցը բանի կ
Kartskeri de vor ai când dușman de capăt. Da, dar amena ban, fieva, amena ban, tare sună. Espes, n-a când hașvar nero, vas mumer vor ne cuvet milion de milioane de zase. Hima, orina gorto, herceptin, dragile, vom să-l avem și acum, la prama, în ce dușman hamar. E dragile, zugaher, șau, n-a grit, e ce nu e pe toate meci. Եվ կընդգրկվեն արդյոք այլ թիրախային դեղամիջոցներ և իմունոթերապիան, որը ամենաթանկությունն է։ Իմունոթերապիան ոչ այս պահին մեր փաթեթում ներգրաված չէ, եւ մենք շատ կարեւոր սկզբունքային մոտեցում ունենք, որ չենք խոսք տալու բաներ, որը որ անհասանելի են լինելու կամ մեր համակարգը ի վիճակի չի լինելու դա սպասարկելու։ Մեզ համար կարեւորը գնալ քայլ-քայլ։ Այսօր էլ այսօր եթե հասանելի չի, եթե շահառու չես, գրեթե շատ քիչ տոկոս, մեր նպատակն է, որ անհրաժեշտ առաջին փաթեթը լինի իրատեսական, հաշվարկված լինի իրատեսական գներով և հասանելի լինի մեր բնակչությանը։ Քիմիոթերապևտիկ դեղերի մասով նվազեցումներ այսօր գործող ծրագրերից չի լինելու, այլ լինելու է ավելացում և հերցեպտինի ծրագիրը շարունակելու է գործել, միանշանակ դա չի փոխվելու։ Չի առանձին գործելու, այս բոլոր ծրագրերը միավորվելու են մեկ դեղորայքային ապահովության մեջ։ Շատ հեշտ, սա ինչ է նշանակում, եթե ունես տրանսֆերներ, ունես ոչ ֆորմալ եկամուտներ։ Նշանակում է, որ կարող ես վճարել ինքդ ապահովագրավճարի համար։ Քանի որ ապահովագրավճարը կապված չէ եկամտի չափից, այսինքն տոկոս չի հաշվարկվելու, այլ հաստատուն գումար է լինելու, եւ այդ գումարը ամսական մարդը կվճարի, անկախ նրանից, թե իր եկամուտը որտեղից է կամ բայց եթե հայտարարագրի եւ պարզվի, որ նրա եկամուտները միջին աշխատավարձից ցածր են, նա իրավունք կստանա օգտվել այդ սուբսիդավորման համակարգից։ Տեսեք, սա ինչի նշանակում, եթե ես ունեմ դրսում աշխատող բարեկամ, որը ինձ ուղարկում է ամսական պայմանական 400 000 դրամ, ուրեմն ես կարող եմ այդ 400 000 դրամից ամսական վճարել իմ առողջապահական ապահովագրության համար եւ ներառվել այդ համակարգի մեջ եւ այո, պարտադիր պետք է վճարի, որպեսզի ներգրավի։ Եթե ես ստանում եմ ոչ թե 400 000 դրամ, այլ 200 000 դրամ, որը միջին աշխատավարձից ցածր է, հայտարարագրեմ այդ 200 000 դրամը իմ ամսական ոչ ֆորմալ եկամուտը, եւ գիտեք, որ զուգահեռ պետությունը նաեւ այս ինստիտուտն է ներդնում եւ աստիճանական հայտարարման շրջանակը ընդլայնվում է։ Պետությունը փաստելով, որ ես ունեմ 200 000 դրամի ամսական եկամուտ, ինձ կներառի սուբսիդավորման համակարգում։ Նշանակում է, ապահովագրավճարի որոշակի տոկոսը պետությունը ինքը կվճարի, եւ ես այսինքն կշահեմ այս դեպքում։ Սա է լինելու մեխանիզմը։ Թե քանի տոկոսով կսուբսիդավորի պետությունը, այս տարի մենք հաշվարկները կիրականացնենք, որովհետև դա էլ պետք է դնվեր թարմ մեր նախորդ տարվա տնտեսական աճի, եկամուտների եւ առաջիկա տարիների այսպես ֆիսկալ մեր հնարավորությունների վրա, դա եւս այս տարի կհաշվարկվի եւ տարբավեր ապահովագրավճարի հետ միասին նաեւ հայտնի կլինի պետության չափը սուբսիդավորման։ Զինծառայողների մասով գիտեք, որ զինծառայողներին այսան արդեն իսկ ներքին գործերի նախարարության այդ ամբողջ համակարգի համար ուրեմն հավելյալ բարձրացումներ աշխատավարձի նաև իրականացվելու են այս համակարգը հաշվի առնելով։ Այսինքն, եթե պետությունը պետք է ուրեմն տարեց տարի բարձրացնի աշխատավարձը, նաև պիտի հաշվարկվի, որ որոշակի բարձրացման ինչ-որ մի կոմպոնենտը կուղվի ապահովագրական վճարի համար վճարելուն։ Նայեք, այսպես հիվանդությունների ցանկ չկա, որ ներառված չէ։ Կան ուրեմն որոշակի միջամտություններ, որոնք որ ներառված չեն։
Nu, este chiar parun Kharazyan hetu karoghe aveli maramasn espes khoranan, bats espes asem, ornak verakangnovakan voroshaki tsarayutyunner, voronk vor nerarvats chen. Aisinkhen hstak e sahmane inch e nerarvats ast tsarayutyunneri. Yev ei tsarayutyunneris durs mnatsatsa arten nerarvats chen. Այո, այո, ճիշտ եք ասում, հիմա նաև գնում է դրան, որ մարդիկ ոչ միայն ուրեմն նորագոյացության հետ կապված միջամտություն են անում, այլ նաև դրանից հետո պլաստիկ վերականգնողական են անում, բայց այս պահին մեր հնարավորությունները դեռ թույլ են տալիս միայն այս մասը հոգալ։ Հայցակարգը հիմնված է շատ լավ օրինակ եք բերում, հիմա մանրամասն կանդրադառնամ նաև Վրաստանին, տեսեք նախ առաջին մասին փորձեմ պատասխանել, ուրեմն հայցակարգը հիմնված է հենց շատ խորը ակտուարական հաշվարկների վրա, որոնք իրականացվել են, ինչու այսքան երկար տևեց այս բարեփոխման այսպես ստեղծելը, որովհետև իրականացվեցին մանրակրկիտ, մանրամասն հաշվարկներ ծառայությունների բովանդակության, դրանց ուրեմն ծավալի, գների եւ այս ամբողջ աշխատանքները իրականացվել են։ Դա իրականացվել են ուրեմն ոչ միայն Հայաստանի մեր թիմի ուժերով, այլ նաեւ միջազգային փորձագետների, համաշխարհային բանկի օգնությամբ, ֆինանսների նախարարությունը, կենտրոնական բանկը, այս բոլոր կառույցները ներգրաված են եղել։ Հիմա, քանի որ արդեն 2 տարի անցել է, արդեն 3 են, քան արագ են դրդում տարիները, մենք հանձն ենք առել այս նույն մեթոդաբանությամբ, ամենակարևորը նաև այդ մեթոդաբանությունը մշակելն է, թե ինչպես ես անելու հաշվարկները, որտեղ եթե ունես հստակ մեթոդաբանություն, արդեն այդ հաշվարկները անընդհատ պետք է թարմացվեն։ Հիմա այս տարի մենք այդ մեթոդաբանությամբ իրականացնենք վերահաշվարկ, կթարմացնենք տվյալները, որոնց շեղման հետ կապված էլ ունենք արդեն մոտավոր պատկերացում, եւ այդ շեղումը այնպեսին չի լինելու, որ որոշակի սկզբունքային փոփոխություններ բերի հայեցակարգի մեջ, եւ արդեն կգնանք առաջ։ Ես կասեմ ճիշտ հակառակը, քանի որ մենք շատ ժամանակ ենք ծախսել հաշվարկների վրա, եւ փորձել ենք հնարավորինս բոլոր ռիսկերը, որոնք այս պահին ակնհայտ են, ֆիքսելու եւ նաեւ ֆիքսելու, թե ինչպես ենք անդրադառնալու այդ ռիսկերին, բավական ժամանակ տևել է, մինչեւ որ ունենք այսօր հայեցակարգը։ Ինչ վերաբերում է մասնավոր ապահովագրական ուրեմն համակարգին, տեսեք երկար դեպատների միջով ենք անցել, իսկապես թե տնտեսագետների, թե առողջապահական ոլորտի մասնագետների, թե ուրեմն այն երկրների փորձը հաշվի առնելով, որոնք ունեն կայուն, լավ, աշխատող համակարգեր, ի վերջո Հայաստանի համար ամենաէս պահին օպտիմալ մոդելը ընտրվել է պետական մեկ ապահովագրական ֆոնդը։ Ինչու? Որովհետև մենք պետք է հասկանանք, ինչքան մասնատված են ռիսկերը, այնքան ավելի ապահովագրության եւ ծախսը պետության ու մարդու համար մեծ է։ Սա ինչ է նշանակում, որ որպեսզի ունենաս, որ մի ապահովագրական համակարգ ունի միայն առողջներին, երիտասարդ, առողջ, աշխատող քաղաքացիներին ապահովագրի, իսկ պետության հիմնական բեռը շարունակի մնալ տարեցների, քրոնիկ հիվանդներ ունեցող մարդկանց առողջապահական բեռը, եւ այս բոլորի ռիսկը մեկտեղելով մենք նվազեցնում ենք 1 հոգու ծախսը առողջապահական։ Սա շատ կարեւոր սկզբունք է, եւ նորից եմ կրկնում, երկար քննարկումների, աշխատանքների, գնահատումների արդյունքում ի վերջո Հայաստանի համար կայուն օպտիմալ տարբերակը այս տարբերակն է ընտրվել։ Վրաստանը, եւ ասեմ, որ Հայաստանում
ուրեմն նաև մրցակցությունը շարունակելու է մնալ եւ սա շատ կարեւոր է անդրադառնալ։ Հայաստանում գոյություն ունի մասնավոր եւ պետական բժշկական կազմակերպությունների բավական լավ համամասնություն։ Կեսից ավելին մասնավոր է, կեսից քիչը պետական է։ Եվ հենց այստեղ պետք է լինի մրցակցությունը բոլորի միջև, բժշկական կենտրոնների միջև, որ ավելի որակյալ և մարդկանց պահանջմունքներին բավարարող ծառայություններ մատուցեն, որպեսզի պացիենտները իրենց ընտրեն, որ ապահովագրական փոխհատուցները այդ կենտրոնները ստանան։ Այսինքն մենք ունենք հստակ մրցակցություն այս ոլորտում, բայց մենք ունենք մեկ ապահովագրական համակարգ, որը ներառում է բոլորի ռիսկերը, ավելի լավ բանակցային դիրքեր ունի, որովհետև խոշոր է, փոքրիկ ապահովագրական ընկերություն չեն, որ ամեն մեկը բժշկական կենտրոնների հետ պետք է բանակցեն որակի, գնի եւ այդ մի շարք հարցերի շուրջ, եւ շատ ավելի կայուն համակարգ է ստեղծվում։ Վրաստանը սկզբից գնաց մասնավոր ապահովագրական ընկերությունների եւ իրենց մոտ նաեւ բժշկական կենտրոններն են մեծամասամբ մասնավոր, եւ առողջապահական ծախսերը շատ արագ կերպով ավելացան։ Եվ հիմա ռեֆորմը նաեւ վերանայվում է եւ որոշակի այսպես փոփոխություններ են իրականացում։ Մենք հենց Վրաստանի մեր գործընկերների փորձնել ենք հաշվի առել եւ սա էլ է ցույց տալի, տեսեք, չկան իդեալական համակարգեր։ Պետք է ընտրվի օպտիմալ տարբերակ տվյալ երկրի համար եւ ընթացքում դա վերանայվի, փոփոխվի, զարգացվի եւ համապատասխանեցվի տվյալ ժամանակի պահանջների ու կարիքների հետ։ Չէ, հիմա կադրադառնամ այդ հարցին։ Ինչ վերաբերում է գործազուրկներին, տեսեք, երբ որ մարդը աշխատանքը կորցնում է, նրա ապահովագրական փաթեթը շարունակելու է գործել որոշակի ժամկետով։ Ես չեմ հիշում հիմա կոնցեպտի մեջ ժամկետ ֆիքսված չէ, բայց մեր այսպես ուրեմն աշխատանքային քննարկումներում մենք դիտարկում ենք 3-ից 6 ամիս, այսինքն մարդը վճարել է ապահովագրական համակարգին, ինչ որ մի պահի դադարել է աշխատելուց, նա պետք է շարունակի որոշակի ժամանակ դեռ շարունակել մնալ համակարգում։ Սա շատ կարևոր երաշխիք է, որ ցանկացած պահի, երբ որ դու կորցնում ես աշխատանքը, դեռ ինչ որ մի ընթաց ունենաս այս առողջական երաշխիքը, սոցիալական երաշխիքը։ Ուսանողների մասով նրանք եւս ապահովագրավճարի դիմաց ուրեմն կսկնդգրկվեն փաթեթում։ Նրանց սուբսիդավորման մասը դեռ մենք պետք է հաշվարկենք, այսինքն պետությունը որոշակի սուբսիդավորման տոկոս կվերցնի իր վրա։ Սա է երկրորդ մասին ձեր հարցի։ Առաջին մասը որքան է ծախսում։ Ահա, ճիշտ, այո։ Տեսեք, մեր գնահատականներով այսօր մարդը մեկ վիրահատական հետազոտությունների ու մեկ վիրահատության համար, ոչ սրտի բաց վիրահատության, այլ այսպես միջին ծախս կրող վիրահատության համար վճարում է գրեթե կրկնակին, եթե ոչ եռակին, քան թե նրա տարեկան ապահովագրավճարն է լինելու ամբողջ տարվա այդ մեծ փաթեթից օգտվելու համար։ Սա նաև կապված է նրա հետ, որ մեր ծախսերը հախուռն են, կանոնակարգված չեն։ Դու գիտեք, որ մարդիկ հիմա, որպիսի ստանան ինչ-որ մի ծառայություն, պիտի սկսեն հետազոտություններից, թե, եւ այդ մեխանիզմը որտեղից պետք է սկսեն, քանի տեղ պիտի գնան լաբորատորիա, քանի անգամ համակարգչային շերտագրում պիտի իրականացնեն, մի կենտրոնը չընդունի մյուսը, ասի պետք է իմ մոտ անես, եւ մենք բոլորը շատ լավ քաջատեղյակ ենք մեր երկրի այս խնդիրներին։ Ստացվում է, որ մարդը մի ահռելի գումար ծախսում է շրջապտույտ իրականացնելով այս հետազոտությունների շրջանում, եւ շատ դեպքերում փողը սպառվում է ուղղակի արդեն վիրահատության կամ, չգիտեմ, դեղորայքի մյուս բաների վրա։ Եվ նորից եմ կրկնում, մեր գնահատականների համաձայն այդ ապահովագրավճարը տարեկան շատ ավելի նվազ է լինելու, քան թե մեկ
վիրահատությունից ու հետազոտություններից օգտվելու գումարն է այսօր։ Իհարկե վերահսկողական մեխանիզմները միանշանակ տեղ են գտնելու օրենքում եւ ենթաօրենսդրական ակտերում եւ բժշկական կազմակերպությունը պայմանագիր է կնքելու, որպիսի սպասարկի ապահովագրության շրջանակներում մարդկանց։ Եթե իր պայմանագրային պարտավորությունները կամ պետության կողմից դրված ստանդարտները, որակի, լիցենզավորման, էթիկական նորմերի չի պահպանում, ապա նա կզրկվի այդ պայմանագրից եւ կկրի որոշակի ֆինանսական եւ այլ վարչական հետևանքներ։ Թոշակառուների մասով, ինչպես ասացի, 2025 թվականին պլանավորվում է ներառել բոլոր թոշակառուներին պետության կողմից ուրեմն ապահովագրվելու այս ձևով եւ գիտեք, նորից եմ կրկնում, սա երևի ամենակարևոր հանձնարարություններից է, որտեղ այո, այսօր էլ մենք տարեկան, անգամ տարին երկու անգամ ինչ-որ մասերով բարձրացնում ենք թոշակները, բայց երբ որ նայում ենք կազմությունը, ինչի վրա է ծախսվում հիմնական թոշակը, դա սնունդ, կոմունալ ծախսեր եւ առողջապահական ծախսերն են, դրանք դեղորայք, հետազոտություններ եւ այլն եւ այլն։ Այսինքն սրանով պետությունը մի մեծ բեր վերցնում է իր վրա, ծախսի մեջից մի մեծ բեր, որպեսզի այդ թոշակը բավականացնի նաեւ թե ավելի լավ կենցաղային պայմաններ եւ կենսակերպ ապահովելու համար մեր թոշակառուներին։ Չէ, տեսեք, եթե վճարում ես, չես օգտվում, ապա որևէ վերադարձ քեզ չի լինում գումարի, որտեղ հենց ավելան հաջող տարվա։ Ոչ, դու պետք է շարունակես վճարել, որպեսզի օգտվես համակարգից, հենց ապահովագրության ամբողջ իմաստն է դրա։ Շարունակում ես վճարել, ամբողջ երկու տարի շարունակել ես վճարել, առաջին տարի չես օգտվել, այլ առաջին տարվա գումարը, գումարը երկու տարվա ապահովելու։ Չէ, չէ, չի գումար։ Չէ, քաղաքի կարող կա մի կապ, քեզ մի միլիոնանոց կամ 2 միլիոնանոց կա։ Այո, այո, հենց ապահովագրության ամբողջ իմաստը դրանումն է, որպեսզի կուտակվի, որ եթե քեզ անհրաժեշտ է թանկարժեք, չգիտեմ, վիրահատություն, ապա դու որևէ բան չվճարես դրա համար։ Տեսեք, ընդհանրապես պետք է ֆիքսենք, որ բոլորն էլ այսօր վճարում են եւ օգտվում են մեր առողջապահական համակարգից, որը համեմատելով մեր տնտեսական, չգիտեմ, երկրի տվյալները բավական լավ ծառայություններ մատուցող համակարգ է եւ դա փաստում են մեր առողջական ցուցանիշները, մեր մանկական, մայրական մահացության ցուցանիշը, կյանքի միջին տևողությունը եւ այլն եւ այլն։ Այսինքն այսօր էլ մարդը վճարում է դրա համար։ Հիմա մենք այսպես խրախուսում ենք, որ օր առաջ միանա ապահովագրական համակարգին, որպեսզի ոչ թե վճարի միանգամից մեծ գումար եւ անհասանելի լինի, գնա բանկ վարկ վերցնի, վճարի իր բժշկական ծառայության համար, հետո տարիներով վճարի այդ վարկի տոկոսները, այլ հիմա հիմիկվանից սկսի փոքր-փոքր վճարումներ անելով ապահովագրի իրեն առողջական ծախսերին։ Անպայման, միանշանակ, իհարկե, գիտեք, որ քաղաքացական ծառայողները հանդիսանում են սոցպաթետի շարահորուներ, բայց մենք ոչ, ես միանշանակ միանալու եմ։ Տիկին Ավանեսյան ասաց, որ հիվանդան կլինիկաներ են ընտրվելու, որոնք որ սպասարկելու են այս համակարգին, ինչպես են ընտրվելու այդ կլինիկաները, եւ երկրորդ իմ հարցը նախորդ կզգի արդեն պատասխան չստացած վերաձևակերպում հարցը, այսինքն դուք երաշխավորում եք, որ եթե ես ընտրեմ որևէ բժշկի ու այդ բժիշկը հրաժարվի, ասենք իրացում գումարից ամբողջությամբ չի վերադարձվում, ոնց որ հիմա է արվում հաճախ, որ մասնավորապես
apa et bijişki kamet klinika kızırtvi vorosh artgutyunneri, asikan bijişki iravichum e na, eles patientin asel vor yes cham entunum apavagutyunov. Տեսեք, բժշկական կենտրոնը պետք է համապատասխանի որոշակի չափանիշների, որպեսզի նրա հետ կնքվի ապահովագրության ուրեմն պայմանագիր։ Դրանք վերաբերում են թե ուրեմն լիցենզիոն պայմաններին, ծառայությունների որակին, պայմանագրային բազմաթիվ կետեր, որոնք որ երաշխավորելու են հենց մեր պացիենտների որակյալ ճիշտ սպասարկումը։ Եթե բժշկական կենտրոնը չի իրականացնում իր պայմանագրային պարտավորությունները, իհարկե նա կզրկվի, կնախազգուշացվի, կկրի որոշակի տուգանքներ, չի վճարվի ծառայության համար եւ այլն եւ այլն, ինչպես այսօր էլ ապահովագրական ընկերությունները աշխատում են բժշկական կենտրոնների հետ։ Բայց տեսեք, երբ որ մի մասնավոր ապահովագրական ընկերություն բանակցի բոլոր բժշկական կենտրոնները եւ մեկ պետական ֆոնդ, որը բանակցում է բժշկական կենտրոնների հետ լավագույն պայմանները ապահովելու համար պացիենտների համար։ Եվ կենտրոնը պիտի ընտրի, ինքը ուզում է ընդգրկվել ապահովագրական համակարգի մեջ, թե չէ։ Եթե չի ընդգրկվելու, ապա արդեն ազատ է իր գործնեությունը կառուցելու այլ ուրեմն վճարման մեխանիզմների շրջանակներում։ Բայց քանի որ մեր ապահովագրական փաթեթը քանի գնում լայնանում է եւ ավելի շատ շահառուներ է ներառելու, ապա ես չեմ կարծում, որ որևէ բժշկական կենտրոն, եթե դա փոքր ինչ-որ սպეციფიկ կլինիկա չի, ինչպես կարող է գործել, եթե չի բավարարում ու չի ընդգրկում ապահովագրական համակարգի մեջ։ Պետական հիվանդանոցները պարտադիր ներդրավելու են խոսքի մասնավորներին, որ ես ուզում ներդրավել։ Որևէ մեկը պարտադիր չի ներդրավելու, դրանք բոլորը պետք է համապատասխանեն նույն չափանիշներին, անկախ դա պետական է թե մասնավոր է, եւ դրանց հետ կընկնվելու են ապահովագրության պայմանագրեր։ Այո, այստեղ էլ է փոփոխվելու հաշվարկի մեխանիզմը, եւ այն, գիտեք որ սոցպաթետը մի քանի բաղադրիչներ ունի եւ լինելու է եւ այն հատվածը, որը այսօր էլ փոխանցվում է առողջապահական ծախսերի համար, լինելու է որոշակի պետական սուբսիդավորում եւ հնարավորություն, որ այդ վճարի մասը, որը մարդը պետք է վճարեր, ինքը իր այլ կոմպոնենտներից, սոցիալական կոմպոնենտներից փոխանցի առողջապահական վճարի համար։ Կներեք, էլի հարցում եք։ Ես մեխանիզմը չեմ դիրապետում, այսինքն անչափահասները կողմը ծնողների ապահովագրությունը, թե ոչ երեխաների։ Երեխաներին ապահովագրելու է պետությունը եւ ծնողները չեն վճարելու երեխաների ապահովագրության համար։ Այսինքն այս մինչև 18 տարեկան երեխաներին ապահովագրելու է պետությունը։ 24-ից, ինչու, որովհետև երեխաները այսօր էլ պետական պատվերի շահառուներ են, դրանը իրենք ավտոմատ կդառնան արդեն պետության կողմից ապահովագրվող խումբ։ Բայց այսօր պետական պատվերի շահառուները երբ որ պոլիկլինիկայի միանշանակ այդպես է լինելու է, եւ ես շատ կարեւոր հարց եք բարձրացնում։ Տեսեք, չկա, դուք օրինակ բերեք որևէ երկու, Գերմանիա, Ֆրանսիա, Ամերիկա, եւ երբ որ մարդը ծառայությունների ստացման այդ ճանապարհին չի հետևում, այսինքն ինչու ենք ասում, որ այո, պացիենտը առաջինը պետք է դիմի իր ընտանեկան բժիշկին, թերապևտին, ստանա նախնական կոնսուլտացիա, հետազոտություններ, բուժում, եւ եթե կարիքը կա, ստանա ուղեգի հիվանդանոցային բժշկական օգնության։ Այս մեխանիզմը գործելու է նաև պետական ապահովագրական այս համակարգում։ Եթե դա անհետաձգելի բժշկական օգնություն չի, իհարկե։ Այլ հարցեր, այլ գործիքներ։ Նրանք 24 թվականից են ընդգրկվելու, որովհետև այսօր արդեն իսկ հանդիսանում են պետական պատվերի շահառու։ Ով այսօր ինչ-որ մի մասով պետական պատվերի շահառու է հանդիսանում,
սոցիալական խումբ է, ուրեմն, ինչպես ասեցի, հաշմանդամ է, երեխաները, նրանք ավտոմատ կընդգրկվեն համակարգի մեջ։ Արդեն թոշակառուները, ովքեր այսօր չեն հանդիսանում այս խմբերից որևէ մեկի շահառու, 25 թվականից կընդգրկվեն։ Մեկ պակետ է լինելու, որի մեջ ընդգրկվելու են այդ իմ ասած բոլոր ծառայությունները, բայց մասնավոր ապահովագրական ընկերությունները շարունակելու են աշխատել հենց այդ հավելյալ ծառայությունների պակետներ առաջարկելով։ Ձեզ է։ Շնորհակալ եմ, Մարգարիտ Գործիկյան։